Հատուց 25 անունդուր 29,000, 33,000, 43,000 դրամով Կարևոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի եթերում օրվա գլխավոր թեման հետևյալի մասին է։ Ռոբերտ Քոչարյանը եւ նրա ընտանիքի անդամներն արդեն ծանոթվել են ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործով դատախազություն ներկայանալու համար։ Ռոբերտ Քոչարյանը, կինը Բելա Քոչարյանը, որդին Սեդրա Քոչարյանը, որդու կինը Զարուհի Բադալյանը, կրտսեր որդին Լևոն Քոչարյանը, կրտսեր որդու կինը Երջուհի Սիրուշոն, դուստրը Գայանե Քոչարյանը, փեսան Վիգեն Չատինյանը պետք է դատախազություն ներկայանան օգոստոսի 1-ին։ Դատախազությունն օրերը սարքելանք է դրել Քոչարյաններին պատկանելու ահռելի գույքի վրա։ Բռնագանձման ենթակայան 32 միլիարդ դրամ, մասնակցություն 18 տեղական և արտասահմանյան ընկերություններում, 1.5 միլիոն դոլար և 20 անշարժ գույք։ Արգելանք է դրվել նաև Toyota Երևանի 30%-ի, Orange Fitness-ի 50%-ի, Նաիրի Ինշուրանս ապահովագրական ընկերության 60%-ի վրա, որը ըստ դատախազի գրանցված է Լևոն Քոչարյանի անվամբ, Կոնգրես հյուրանոցի Play City վրա։ 20 գույքի ընդհանուր շուկայական արժեքը պարզելու համար նշանակվել է փորձաքննություն։ Կալանքի տակ դրված 20 անշարժ գույքի թվում են Տերյան 66, Աբովյան, Պարոնյան փողոցներում, Հյուսիսային Պողոտայում գտնվող շենքերի բնակարաններ, ավտոկայանատեղիներ և հասարակական նշանակության տարածքներ։ Բռնագանձմանը ենթական նաև Ծաղկաձորում գտնվող Հանգստյան տունն ու Իսակովի Պողոտայում 2 անշարժ գույք, նաև 2 տրանսպորտային միջոց։ 1998 թվականին իշխանության գալով Ռոբերտ Քոչարյանն ու նրա ընտանիքը կարճ ժամանակ անց արդեն ահռելի ունեցվածքի էին տիրապետում։ Տարիներ առաջ դեռ ռուսական վերսիա կայքը հրապարակեց Քոչարյանի ունեցվածքի ցանկը, ըստ որի Քոչարյաններին է պատկանում 5 բանկերի ամբողջը կամ կեսը, նաև բաժնեմասեր հանքարդյունաբերական հսկա կոմբինատներում, բժշկական կենտրոններում, խանութների ցանցերում, գործարաններում և հանգստի գոտիներում, հյուրանոցային համալիրներում և հեռահաղորդակցության ոլորտի ձեռնարկություններում։ Նշվում էր, որ Ռոբերտ Քոչարյանը առևտրի կենտրոն և խաղատուն ունի նաև Մոսկվայում, Ադամանդի հանքեր Նիգերիայում, ամբողջ շենքեր Հյուսիսային Պողոտայում և այսպես շարունակ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հատուկ քնչական ծառայության պետի տեղակալ արդարադատության առաջին դասի խորհրդական Ենոքյանին ուղարկել է հետևյալ գրությունը Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին և նրա ընտանիքի անդամներին և մերձավորներին պատկանող գույքերի մասին։ Ռոբերտ Քոչարյանին և նրա կնոջը Բելա Քոչարյանին է պատկանում Երևանի Իսակովի Պողոտա 23 կոտորագիոտ տունը, որը կազմում է 3.17 հեկտար տարածք, որը վերջիններիս տրամադրվել է 2008 թվականին Հայաստանի կառավարության որոշմամբ։ Սեթրակ Ռոբերտի Քոչարյանին է պատկանում Երևան քաղաքի Պարոնյան փողոցի 8 շենքի թվով 6 հասարակական օգտագործման ընդհանուր 600 քառակուսի մետր մակերեսով տարածքները, տրված են վարձակալությամբ և նույն շենքում գտնվող 32 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով 2 ավտոկայանատեղիներ։ Սեթրակ Քոչարյանը վերոնշյալ աշարժ գույքերը ձեռք է բերել 2006 թվականին կառուցապատող Այգեձոր ՍՊ-ից 144 միլիոն 741 հազար դրամ գումարով։ Վերոնշյալ ժամանակահատվածում Երևանի կենտրոն համայնքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1 միլիոն 46 հազար դրամ, սակայն Սեթրակ Քոչարյանը նշված գույքերի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 228 հազար դրամ գումարով։ Ստուգման պարզվել է, որ Այգեձոր ՍՊ-ն հիմնադրվել է 1996 թվականի ապրիլի 26-ին, հիմնադիրներն են ամուսիններ Արամայիս Որսկանյանը և Գայանե Որսկանյանը։ Արամայիս Որսկանյանը 99-ից 2008 թվականներին զբաղեցրել է Ռոբերտ Քոչարյանի կառավարական ամառանոցի տնօրենի պաշտոնը։ Ըստ մամուլի հրապարակումների, Որսկանյանը հանդիսանում է նաև Ռոբերտ Քոչարյանի մերձավորը և գործընկերը։ Քաղաք Երևան Թումանյանի փողոց 41 շենքի թիվ 22 հասարակական տարածքը, որը կազմում է 111.3 քառակուսի մետր, գույքը ձեռք է բերել Շահումյան Հայր և Որդիներ ՍՊ-ից 2014 թվականին 32 միլիոն 669 հազար դրամ արժեքով։ Նշված ժամանակահատվածում Երևանի կենտրոն համայնքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1 միլիոն 46 հազար դրամ, սակայն Սեթրակ Քոչարյանը նշված գույքերի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 293 հազար դրամով։ 2006 թվականի հուլիսի 13-ից հանդիսանում է Streamforce ՍՊ-ի հիմնադիրը 100% բաժնամասով, որը զբաղվում է հագուստի մեծածախ վաճառքով։ Պեկ տվյալներով կազմակերպության իրավաբանական հասցեն է Երևան, Վազգեն Սարգսյան 10 շենք
89 տարած, գրանցված է 1 աշխատակից։ 2018-ին շրջանառությունը կազմել է 5.284.000 դրամ։ 2004 թվականի հոկտեմբերի 7-ից հանդիսանում է Երևան Տելեկոմ ՓԲ-ի համահիմնադիրը 1/3 բաժնամասով։ Ընկերությունը զբաղվում է հեռահաղորդակցության ժամանակակից ցանցերի նախագծմամբ և կառուցմամբ, ինչպես նաև հեռահաղորդակցության ոլորտի սարքերի և այլ ապրանքների ներկրմամբ և վաճառքով։ Երևան Տելեկոմ ՓԲ-ն ծառայությունները մատուցել Beeline, Parking City Service, High Post, Ամերիա Բանկ, Ղարաբաղ Տելեկոմ, High Business Bank կազմակերպություններին։ Պեկ տվյալներով 2011 թվականից գործունեությունը ժամանակավորապես դադարեցված է։ Ընկերության են պատկանում Երևանի Արին Բերդի փողոց 17A հասցեում գտնվող հողամասը և 785 քառակուսի մետր չափով վարչական շենքերը։ 2004 թվականի նոյեմբերի 15-ից հանդիսանում է Fast Card SP-ի համահիմնադիրը, Play City ժամանցի կենտրոն, 50% բաժնամասով, իսկ մյուս 50% բաժնամասի սեփականատերն է հանդիսանում Ռոբերտ Քոչարյանի գործընկեր, որ Սկանյանի կինը։ Կազմակերպությունը գրանցված է Երևան Աճարյան փողոց 35 հասցեում։ Կազմակերպությանը պատկանում են Երևանի Աճարյան և Ծարավ Աղբյուր փողոցների հարող տարածքում գտնվող համալիրը, շինությունների ընդհանուր 1886 քառակուսի մետր մակերեսով և հողամասեր ընդհանուր 7.8 հեկտար մակերեսով։ 2006 թվականի նոյեմբերի 26-ից հանդիսանում է Art Build SP-ի համահիմնադիրը 50% բաժնամասով, մյուս 50% բաժնամասի սեփականատերն է հանդիսանում Ռոբերտ Քոչարյանի գործընկեր Որսկանյանի կինը։ Կազմակերպությունը գրանցված է քաղաք Երևան Աճարյան փողոց 35 կոտորակ 3 հասցեում, Play City ժամանցի կենտրոն։ Art Build SP-ի գործադիր տնօրենն է հանդիսանում Տիգրան Ավանյանը։ Պեկ տվյալներով կազմակերպությանն է պատկանում Կապուտակ Սևան հյուրանոցային համալիրը, որը փաստացի գործունեություն է զավալում Հայաստանի Գեղարքունիքի Մարս Ծովագյուղ Շորժա ճանապարհի Սևանա լճի ափամերձ հատվածում։ Կազմակերպությունում գրանցված է 43 աշխատակից։ 2017-ին շրջանառությունը կազմել է 5.317.000 դրամ։ Կապուտակ Սևան հյուրանոցային համալիրը 2003 թվականի հուլիսի 4-ին կառավարության առընթեր պետական գույքի կառավարման վարչության կողմից աճուրդի միջոցով վաճառվել է 83.669.000 դրամ գումարով, սակայն կադաստրային արժեքը կազմել է 87.403.000 դրամ։ Հյուրանոցային համալիրը բաղկացած է 4.798 քառակուսի մետր մակերեսով շինությունից, 15 առանձնացված շինություններից, որոնց մակերեսը կազմում է 3.700 քառակուսի մետր, այդ թվում ընդհանուր 880 քառակուսի մետր մակերեսով 4 առանձնացված քոթեջներ։ Հյուրանոցային համալիրին վարձակալությամբ տրամադրված հողատարածքը կազմում է 9.9 հեկտար, սակայն կառավարությանն առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեում վարձակալության պայմանագրի և գնի վերաբերյալ տվյալներ չկան։ Տարածքում գործում է նաև 400 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով քոթեջներ։ 2008 թվականի հունվարի 17-ից հանդիսանում է LL Bimbo SP-ի համահիմնադիրը 50% բաժնամասով, որը զբաղվում է անշարժ գույքի վարձակալական միջնորդությամբ։ Նշված SP-ն 2008 թվականին 116 միլիոն դրամ գումարով գնել է Արմավիա ընկերության նախկին սեփականատեր Միխայել Բաղդասարովին պատկանող Abit SP-ի 22.5% բաժնամասը։ LL Bimbo SP-ի մյուս 50% բաժնամասը պատկանում է Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր որդին Նարեկ Լյովայի Սարգսյանին։ LL Bimbo SP-ին սեփականության իրավունքով պատկանում է Երևանի Հյուսիսային Պողոտայի շենք 3 թիվ 88, 89, 90 և 91 տարածքները, որոնց ընդհանուր մակերեսը կազմում է 1337 քառակուսի մետր։ LL Bimbo SP-ն վերնշված անշարժ գույքերը ձեռք է բերել 2008 թվականին Progress Armenia SP-ից, ընդհանուր 385.200.000 դրամ գումարով։ Progress Armenia SP-ն հիմնադրվել է 1995 թվականի փետրվարի 15-ին։ Հիմնադիրներն են Սամվել Մայրապետյանը և Հրանտ Մկրտչյանը։ Սամվել Մայրապետյանը հանդիսանում է Ռոբերտ Քոչարյանի մերձավորը և գործընկերը։ Նշված ժամանակահատվածում Երևանի կենտրոն համայնքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1.046.000 դրամ, սակայն Սեթրակ Քոչարյանը նշված գույքերի 1 քառակուսի մետր ձեռք է բերել 290.000 դրամ գումարով։ Պեկ տվյալներով LL Bimbo SP-ում հաշվառված է 2 աշխատակից։ 2017 թվականի ընթացքում շրջանառությունը կազմել է 59 միլիոն դրամ։ 2007 թվականի մայիսի 25-ից հանդիսանում է Գրիտի ՍՊ-ի համահիմնադիրը 80% բաժնամասով, իսկ մյուս 20% բաժնամասը պատկանում է Պեր Ճոհանյանին։ Հայաստանի պեկ տվյալներով կազմակերպությանն է պատկանում Լա Գալերիայի լյուքսային հագուստ խանութների ցանցը, գրանցված
կազմված է 43 աշխատակից։ 2017-ին կազմակերպության շրջանառությունը կազմել է 119.514.000 դրամ։ Նա գալերիա լյուքսային հագուստ խանութ սրահը գործունեություն է ծավալում LL Bimbo SP-ից վարձակալած Երևան հյուսիսային պողոտա շենք 3 բնակարան 88, 89, 90 և 91 հասցեներում, որոնց ընդհանուր մակերեսը կազմում է 1337 քառակուսի մետր։ 2005 թվականի նոյեմբերի 30-ից հանդիսանում է AD Screen SP-ի համահիմնադիրը 50% բաժնամասով, որը զբաղվում է գովազդային գործնեությամբ։ Պեկ տվյալներով 2017 թվականից AD Screen SP-ի գործնեությունը դադարեցվել է։ 2006 թվականի սեպտեմբերի 5-ից հանդիսանում է Toyota Yerevan SP-ի համահիմնադիրը 30% բաժնամասով, որը զբաղվում է Toyota և Lexus Magnish-ի ավտոմեքենաների ներմուծմամբ և վաճառքով։ Պեկ տվյալներով Toyota Yerevan SP-ն փաստացի գործնություն է ծավալում Երևան Իսակովի պողոտա 22 հասցեում, կազմակերպությունում գրանցված է 42 աշխատակից, 2017-ի շրջանառությունը կազմել է 8.863.000.000 դրամ գումար։ Հարկ է նշել, որ Toyota Yerevan SP-ի մյուս հիմնադիրներն են հանդիսանում Սամվել Ալբերտի Հայրապետյանը 60% բաժնամասով և Վահե Վիգենի Գզրարյանը 10% բաժնամասով։ Ընկերությանն են պատկանում Երևան Ծովակալ Իսակովի պողոտա 22, 22.2, 22.4 և 22.7 հասցեներում գտնվող հողամասերը և 5624 քառակուսի մետր չափով ավտոտեղ սպասարկման համալիրը։ 2006 թվականի դեկտեմբերի 27-ից հանդիսանում է Space Management SP-ի համահիմնադիրը 33.4% բաժնամասով, իսկ մյուս համահիմնադիրներն են հանդիսանում Լևոն Եվգայանը, Ռոբերտի Քոչարյանները, յուրաքանչյուրը 33.3% բաժնամասերով։ Space Management SP-ին որպես սեփականություն պատկանում է Best Western Congress հյուրանոցային համալիրը։ Պեկ տվյալներով Space Management SP-ի իրավաբանական հասցեն է Երևան Վազգեն Սարգսյան շենք 10-89 տարած, կազմակերպությունում գրանցված է 2 աշխատակից, 2017 թվականին կազմակերպության շրջանառությունը եղել է 7.556.000 դրամ, ընկերությանն են պատկանում Երևան Պարոնյան 8 նորակառույց շենքի թիվ 28 և 36 բնակարանները։ Լևոն Ռոբերտի Քոչարյանին է պատկանում Երևան Աբովյան փողոց 9 շենքի թիվ 38 բնակարանը, 228 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով, որը 2009 թվականին նվիրատվություն է ստացել Սեդրակ Քոչարյանի կնոջից, Զարուհի Բադալյանից, իսկ նշված շենքի ընդհանուր 57 քառակուսի մետր թիվ 10 ավտոկայանատեղին 2009-ին գնել է 3 միլիոն դրամ գումարով։ Քաղաք Երևան Վազգեն Սարգսյանի պողոտա Pizza Grande անվամբ թիվ 10 շենքի ընդհանուր 117.4 քառակուսի մետր մակերեսով 106 տարածքը 2013-ին գնվել է 76.351.000 դրամ գումարով։ Վերոնշյալ ժամանակահատվածում նշված շենքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1.800.000 դրամ, սակայն Լևոն Քոչարյանը նշված գույքի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 650.000 դրամ գումարով։ Քաղաք Երևան Վազգեն Սարգսյան փողոց թիվ 10 շենքի ընդհանուր 203 քառակուսի մետր մակերեսով 117 տարածքը, որը գնել է 2012 թվականին Pizza Grande SP-ից 168.408.000 դրամով։ Հարկ է նշել, որ 2016 թվականին Լևոն Քոչարյանի կինը Սիրանուշ Հրաչյայի Քոչարյանը համատեղ սեփականություն հանդիսացող վերը նշված տարածքի կես բաժնամասը 2016 թվականին 40 միլիոն դրամով վաճառել է Հայաստանի քաղաքացի Այդա Ռաֆիկի Խաչատրյանին, ծնված 1958 թվականին։ Վերոնշյալ ժամանակահատվածում նշված շենքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1.800.000 դրամ, սակայն Լևոն Քոչարյանը նշված գույքի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 829.000 դրամով։ 2006 թվականի դեկտեմբերի 12-ից հանդիսանում է Space Management SP-ի համահիմնադիրը 33.3% բաժնամասով, մյուս համահիմնադիրներն են հանդիսանում Սեթրակ և Գայանե Քոչարյանները։ Պեկ տվյալներով ընկերությունը զբաղվում է անշարժ գույքի արգուվաճարքով, գրանցված է 2 աշխատակից, շրջանառությունը 2017 թվականին կազմել է 11.300.000 դրամ գումար։ Հարկ է նշել, որ Space Management SP-ն հանդիսանում է Alparco SP-ի հիմնադիրը։ Alparco SP-ն փաստացի գործունեություն է ծավալում Best Western Congress հյուրանոցային համալիրի տարածքում։ Գործունեության տեսակն է հյուրանոցային ծառայությունների մատուցում։ Ընկերությունում գրանցված է 42 աշխատակից, 2017 թվականի ընթացքում շրջանառությունը կազմել է 1.327.000.000 դրամ։ Գայանե Ռոբերտի Քոչարյանին է պատկանում քաղաք Երևան
Տերյան փողոց 66 շենքի թիվ 28 բնակարանը 259.36 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով եւ թիվ 42 ավտոտնակը 46.96 քառակուսի մետր մակերեսով։ Գույքերը 2009 թվականին նվիրատվություն է ստացել եղբորից Սեթրակ Քոչարյանից։ Հարկ է նշել, որ Սեթրակ Քոչարյանը նշված անշարժ գույքերը ձեռք է բերել 38.900.000 դրամ գումարով։ Վերոնշյալ ժամանակահատվածում նշված շենքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1.500.000 դրամ, սակայն Սեթրակ Քոչարյանը նշված գույքի 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 127.000 դրամ գումարով։ 2006 թվականի դեկտեմբերի 27-ից հանդիսանում է Space Management ՍՊ-ի համահիմնադիրը 33.3% բաժնեմասով, մյուս համահիմնադիրներն են Սեթրակ և Լևոն Քոչարյանները։ 2017 թվականի օգոստոսի 1-ից հանդիսանում է ԱՄՌ ՓԲ-ի հիմնադիրը։ Գայանե Քոչարյանի ամուսնուն Վիգեն Արայի Չատինյանին է պատկանում քաղաք Երևան Իսակովի պողոտա 27.9 հասցեում գտնվող 3.65 հեկտար մակերեսով հողատարածքը, Պաշտպանության նախարարության ընդունելությունների տանը պատկանող հարակից տարածքը։ Հիշյալ տարածքը Պաշտպանության նախարարության նախկին նախարար Սերժ Սարգսյանի որոշմամբ 2006 թվականին 328 միլիոն դրամ գումարով գնել է Վահան Ազատի Հովսեփյանը, որը նույն թվականին հողատարածքը 328 միլիոն դրամով վաճառել է Հայկ Յուրիի Ճշմարիտյանին, Հայաստանի կապի և տրանսպորտի նախկին նախարար Կարեն Ճշմարիտյանի հորեղբոր որդին։ 2008 թվականին Ճշմարիտյանը 430 միլիոն դրամով հողատարածքը վաճառել է Չատինյանին, հողատարածքի կադաստրային արժեքը 2008 թվականին կազմել է 31.461.000 դրամ։ Հիմնադրել է ANC Service ՍՊ-ն, հանդիսանում է Safe Travel Network միջազգային տուրիստական ցանցի պաշտոնական ներկայացուցիչը։ 2010 թվականի նոյեմբերի 18-ից հանդիսանում է Tickers AM ՍՊ-ի հիմնադիրը, որը զբաղվում է ավիատոմսերի վաճառքով։ Սեթրակ Քոչարյանի կնոջը Զարուհի Վոլոդիայի Բադալյանին է պատկանում քաղաք Երևան, Արաբկիր 39 փողոց թիվ 4 տունը 877 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով։ Գույքը 2006 թվականին նվիրատվություն է ստացել Մորից Հասմիկ Բադալյանից։ Քաղաք Երևան հյուսիսային փողոտա շենք 6 թիվ 6 եւ 15 տարածքները ընդհանուր 300 քառակուսի մետր մակերեսով։ Գույքը Միացյալ Նահանգների քաղաքացի Գրաչիկ Հովանեսի Խաչատրյանից 2007 թվականին գնել է ընդհանուր 374 միլիոն 800.000 դրամ գումարով։ 2010 թվականի նոյեմբերի 18-ից հանդիսանում է Target Group ՍՊ-ի հիմնադիրը 100% բաժնեմասով։ Պետական Եկամուտների Կոմիտեի տվյալներով Target Group ՍՊ-ն փաստացի գործունեություն է ծավալում Երևան Վազգեն Սարգսյան փողոց 10 շենք թիվ 6 եւ 7 սենյակներում։ Գործունեության տեսակն է գույքի վաճառք եւ վարձակալություն։ Նույն տվյալներով վերոնշյալ կազմակերպությունում գրանցված է 12 աշխատակից։ 2017 թվականի շրջանառությունը կազմել է 2.670.000.000 դրամ։ Կառավարությանն առընդեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի տվյալներով Target Group կազմակերպությանն է պատկանում Երևան Վազգեն Սարգսյանի փողոց 10 շենքում գտնվող թիվ 79, 80, 81, 84, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 102, 103, 110, 115 և 116 հասարակական տարածքները, ընդհանուր 2246.8 քառակուսի մետր մակերեսով և թիվ 20, 22, 23, 24, 25, 26, 27, 36, 37, 38, 39, 41, 42, 43, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 67, 68, 69, 70, 71, 72, 120, 121, 132 և 133 ավտոկայանատեղիները, ընդհանուր 462.5 քառակուսի մետր մակերեսով։ Նույն տվյալներով նշված անշարժ գույքերի մեծ մասը տրված է վարձակալությամբ։ Վերոնշյալ ժամանակահատվածում նշված շենքում անշարժ գույքի 1 քառակուսի մետրի միջին արժեքը կազմել է 1.800.000 դրամ, սակայն Target Group ՍՊ-ն հասարակական տարածքների 1 քառակուսի մետրը ձեռք է բերել 293.000 դրամ գումարով։ 2017 թվականի մարտի 3-ից հանդիսանում է Berry House ՓԲ-ի համահիմնադիրը։ Պետական եկամուտների տվյալներով Berry House ՍՊ-ի իրավաբանական հասցեն է Երևան Վազգեն Սարգսյան 10 շենք 89 սենյակ։ Գործունեության տեսակն է հատապտուղների աճեցում։ Նույն տվյալներով վերոնշյալ կազմակերպությունում գրանցված է 11 աշխատակից։ 2017 թվականի ընկերության շրջանառությունը կազմել է 2.782.000 դրամ։ Ստացված տվյալների համաձայն Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին է պատկանում նաև Redis
Edison Blue հյուրանոցային համալիրը, Նայերի բժշկական կենտրոնը եւ Նայերի Insurance ապահովագրական ընկերությունը։ Redison Blue հյուրանոցային համալիրը կառուցվել է 2005 թվականին Golden Palace հյուրանոց ՍՊ-ի կողմից։ Ըստ կառավարության առընթեր Պանշարգույքի կադաստրի պետական կոմիտեի տվյալների 2003 թվականին Երևանի քաղաքապետի 1520 որոշմամբ 99 տարի ժամկետով վարձակալությամբ տարեկան 1.480.000 դրամ գումարով Golden Palace հյուրանոց ՍՊ-ին է հատկացվել ազատություն 2.2 հասցեի 3300 քառակուսի մետր հողամասը եւ 6800 քառակուսի մետր հողատարածքը կանաչապատման եւ բարեկարգման նպատակով։ Golden Palace հյուրանոց ՍՊ-ն հիմնադրվել է 2000 թվականի նոյեմբերի 14-ին։ Հիմնադիրներն են հանդիսանում Տիգրան Արաքելյանը եւ Արայիկ Հայրապետյանը։ 2013 թվականից 93.73% մասնաբաժնով ընկերության համասեփականատերն է հանդիսանում Golden Group Limited PB-ն, գրանցված Անգլիա Դուգլաս քաղաքում։ Մյուս 6.27% բաժնեմասի սեփականատերն է հանդիսանում Քնարիկ Տիգրանի Սահակյանը։ 2002 թվականի դեկտեմբերի 16-ին առողջապահության նախարարության Նայերի ԲԱՄ ՓԲ-ն միավորվելով Անգինոնեյրոլոգիայի կենտրոն Դուստր ՓԲ-ի հետ հիմնել են Քաղաք Երևան Պարոնյան 21 հասցեում գործող Նայերի բժշկական կենտրոն ՓԲ-ն։ 2002 թվականի հուլիսի 24-ին կառավարության 10-08-ն որոշմամբ Նայերի բժշկական կենտրոն ՓԲ-ն սեփականաշնորհվել է Հարություն Քուշկյանի կողմից։ Նայերի Ինշուրենս ապահովագրական ՍՊ-ն հիմնադրվել է 1996 թվականին Նայերի 96 ՍՊ անվանմամբ։ 1998-ին անվանափոխվել է Նայերի Ինշուրենս ապահովագրական ՍՊ-ի կանոնադրական կապիտալը կազմում է 1 միլիարդ 790 միլիոն դրամ։ Ընկերությունն ունի երկու նշանակալի մասնակից՝ Լևոն Քոչարյան 60% բաժնեմասով և Վահագն Խաչատրյան 40% բաժնեմասով։ Ստացված տվյալների համաձայն Ռոբերտ Քոչարյանին է սպասարկում Lexus LS460 մակնիշի սև գույնի ավտոմեքենա, շահագործվում է տարբեր պետհամարանիշներով։ Սեթրա Քոչարյանին է պատկանում Lexus LX570 մակնիշի 100 UU10 պետհամարանիշի ավտոմեքենան։ Լևոն Քոչարյանին են պատկանում Lexus LX570 մակնիշի 80OO008 պետհամարանիշի և Toyota RAV4 մակնիշի 80UU008 պետհամարանիշի ավտոմեքենաները։ Գայանե Քոչարյանին է պատկանում Toyota RAV4 մակնիշի 10NN100 պետհամարանիշի ավտոմեքենան։ 2018 թվականի հեղափոխությունից կար ժամանակած սեպտեմբերի 11-ին ազգային անվտանգության ծառայության այն ժամանակվա տնօրեն Արթուր Վանեցյանը հատուկ հնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի հետ համատեղ ասուլիս տվեց, հայտարարեց, թե Ռոբերտ Քոչարյանը կոնգրես հյուրանոցը ձեռք է բերել 6 միլիոն դոլար կաշառքի դիմաց։ Չէի ուզում խոսայ, բայց արդեն բան արեցի։ Ունենք այ մի հատ սենց սխեմա, որտեղ հստակ երևում է, որտեղից է սկսել, չէ, չեմ ցույց տա, դա գաղտնի է։ Ունենք մի հատ սխեմա, ոնց է գալիս եւ դառնում Ռենկո, Ռենկո ՍՊԱ, ընկերությունը կոնգրես, չէ, ներողություն, Ալպարկո հյուրանոց։ Մի խոսքով, ունենք սխեման, ոնց է գալիս եւ հասնում եւ Քոչարյանի ընտանիքը վերջում դառնում սեփականատեր։ Ունենք գումարի սկզբնախյուրը, որտեղից այդ գումարը ի հայտ եկավ, եւ ունենք այդ գումարը ոնց փոխանցվեց Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին։ Ուրեմն եւ մնացած գույքերը, որի մասին խոսում ենք, կարող եմ այ հենց հիմա մի քանի բան ձեզ մինչև պարոն Վանեցյանը կգտնի, մինչև Չէ, մինչև Ինչ? Մի խոսքով ժողովուրդ, նայեք, այսքան սենց բան կա, որ իրանց պատկանում շատ-շատ է, ես հիմա խիչ եմ ուզում խոսեմ դրա մասին, հարուցվել է քրական գործ, քրական գործը հարուցվել է մի շաբաթ 10 օր առաջ, այդ ունեցվածքի հետ կապված, թե որտեղից է եկել, ապօրինի հարստացումը իրենց չի սպառնում, որովհետև ապօրինի հարստացումը չկա, փողերի լվացումով է հարուցվել քրական գործը, շատ մեծ, ոչ, կհարցակնվի։ Անպայման։
գումարը խոսքը գնում է 100 միլիոնավոր դոլարների մասին։ Փողերի լվացման մասով մինչ օրս նշենք, որ մեղադրյալ չկա։ 2019 թվականի հունվարին Ռոբերտ Քոչարյանը կալանավորվեց, իսկ ապրիլին դատարան ուղարկվեց մարտի 1-ի գործը, որով Քոչարյանը պաշտպանության նախկին նախարար Սեյրան Հովանյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Յուրի Խաչատուրովն ու նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Արմեն Գևորքյանը մեղադրվում էին սահմանադրական կարգի տապալման մեջ։ Ռոբերտ Քոչարյանին նաև մեղադրանք առաջադրվեց Սիլվա Համբարձումյանից 3 միլիոն դոլար կաշառք վերցնելու, Արմեն Գևորքյանը Քանինել 1 միլիոն դոլար լվանալու մեջ։ Սահմանադրական դատարանը 2 տարի անց հակասահմանադրական ճանաչեց այն հոդվածը, որով մեղադրվում էին Քոչարյանն ու ընկերները։ Իսկ խոշոր կաշառքի գործով դատաքննությունը շարունակվում է մինչ օրս Աննա Դանիբեկյանի նախագահությամբ։ Պաշտպանական կողմի մարտավարության դատական նիստերը պարբերաբար ձգձգելու ամիսը, երբեմն էլ մի քանի ամիսը մեկ դատական նիստեր նշանակելու դատավորի տարօրինակ պահվածքի հետևանքով մինչ օրս նույնիսկ չեն հասել վկաների հարցաքննության փուլին։ Ավելին, այս տարվա հունիսին լրացել է խոշոր կաշառքի գործով ամբաստանյալ Ռոբերտ Քոչարյանի և այլ գործով ամբաստանյալ Սերժ Սարգսյանին վերագրվող ենթադրյալ հանցանքների վաղեմության ժամկետը։ Նույնիսկ եթե դատարանը մեղավոր ճանաչի, Քոչարյանն այլևս անազատության չի կարող դատապարտվել այդ մեղադրանքով։ Ի դեպ, հունիսի վերջին անսպասելիորեն զբաղեցրած պաշտոնից հրաժարվեցին Քոչարյանի գործով մեղադրողները՝ դատախազներ Գևորգ Բաղդասարյանը և Պետրոս Պետրոսյանը։ Սերժ Սարգսյանի գործով ով էլ հրաժարվել էր դատախազ Արսեն Մարտիրոսյանը։ Իմիջիայլոց այսօր էլ ազատման դիմում է ներկայացրել նախկին գլխավոր դատախազ ձեռնարկատիրական գործունեության նապորինի մասնակցելու առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու փողերի լվացման մեջ մեղադրվող Աղվան Հովսեփյանի դեմ հարուցված քրեական գործով հակակոռուպցիոն կոմիտեի քնիչ Վոլոդիա Սիմոնյանը։ Եվ թեմայի վերաբերյալ այսպային կլսենք փաստաբան Գևորգ Դավթյանին։ Պարոն Դավթյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Հասկանանք, ըստ ձեզ Քոչարյանների ընտանիքի վերաբերյալ դատախազության ծանուցումը, ունեցվածքի մասին հրապարակումը, ինչու այս փուլում և թերապես ինչպես եք դուք մեկնաբանում։ Շնորհակալություն։ Նախ, տեսեք, իրապես ես նաև ապօրինի ծագում ունեցող օրենքի հետ կապված բազմից ասել եմ, որ գաղափարը շատ արդիական է, որովհետև բազմաթիվ երկրներում, երբ որ օրինակի համար որոշակի խնդիրներ են առաջանում և ինչի հետ կապված, չեն կարողանում այս կամ այն կերպ հիմնավորել քրեական գործով անձանց մեղսակցությունը և դրա հետևանքով նաև գույքային բռնականձումները, լինում են, որ միջազգային օրենսդրության մեջ կան բազմաթիվ տեղեր, որ թույլատրվում է, որ ապօրինի ծագում ունեցող լույքի հետ կապված օրենսդրական կարգավորումներ լինեն, ինչը այդ կերպ արվում է։ Այսինքն, ռեալ դեպքում, եթե խոսք դնում եմ նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանին և նա այդ փոխկապակցված անձանց, ներառյալ նաև ընտանիքի անդամների գույքի բռնակազման մասին ներկա փուլով տիրող իրավարաբերություններին, գիտեք, օրենքը այնպիսին է մեր մոտ ընդունված այս պայդրության, որ որևէ խոչընդոտ այնուհանդերձ այն չորոքվելը ես չեմ տեսնում, որովհետև օրենքը հստակ ասում է, որ ուսումնասիրությունների արդյունքում այս կամ այն գործի հանգամանքներով պայմանավորված համապատասխան իրավասում արմինը կարող է քաղաքացիական հայց ներկայացնել հակակոռուպցիոն իրավասում արմին, տվյալ դեպքում դատարան, և զբաղվել այդ հարցերով։ Եվ ամենակարևոր հանգամանքներից մեկը, և կարծում հանրությանը շատ հուզող այն հարցն է, թե և ժամանակագրական տվյալը, այսինքն ինչու այսօր և ոչ ենթադրենք 1 կամ 2 տարի առաջ կամ շատ ավելի առաջ, այսինքն հեղափոխությունից հետո անմիջապես, և ինչու ոչ միայն ժամանակագրակներով, և ինչու առարկան, որը հանդիսանում է ապօրինի ծագումը, արդեն իսկ ներգրավում է շատ ավելի մեծ անձանց շրջանակ, տվյալ դեպքում փոխկապակցիկ։ Առաջինը հետևյալն է, տեսեք, առաջինի վերաբերյալ ժամանակագրական առումով մենք որևէ կերպ չեն կարող մասնագիտական դիրքորոշում հայտնել։ Այնուհանդերձ, ժամանակագրական առումով օրենքը թույլ է տալիս, այսինքն օրենքը իրավանորմը 5 արկա է, և հետևաբար ցանկացած ժամանակահատվածում, երբ որ համապատասխանաբար հիմքի առկայության դեպքում կատարվեց ուսումնասիրություն, ուսումնասիրության հիման վրա անկախ իրավասուբյեկտից կարող է վարույթ նախաձեռնել ապօրինի ծագում ունեցող գույքը հետ բռնականձելու պահանջով։ Սակայն, օրենքը ունի հստակ սահմանափակում, ժամկետներ են դրված, այսինքն, տեսեք,
ես ենթադրում եմ, որ այս փուլին նախորդել է շաքի ուսումնասիրության փուլ, որի սկսման պահից, եթե չեմ սխալվում, շատ կար ժամանակ է օրենքը պարտադրում, որ անձիկ ձեռնամուխ լինեն համապատասխան վարույթ հարուցելով։ Դրա այդ պատասխանը, թե ինչու այսօր հստակ առարկայական արվում, կարող են տալ իրավասու մարմինները, տվյալ դեպքում դատախազությունը, ով որ նախաձեռնել է քրեական վարույթը։ Երկրորդ հանգամանքը ինչու, տեսեք, առարկայական առումով ինչու փոխկապակցված անձանց հետ, որովհետև օրենք հստակ ասում է, մենք շատ լավ գիտենք, որ բազմաթիվ են դեպքերը, երբ որ նախկին այդում ներկա պաշտոնատար անձիկ, երբ որ գույք են ունենում կամ գույք են ձեռբերում, այս կամ կերպ կարող են տեսականորեն բացառված չէ, որ նրանք կարող են այս կամ այն անձանց անունով ձևակերպել, անգամ հարազատների, անգամ ոչ հարազատների անձանց անունով ձևակերպել, կամ այլ երկրներում ինչ-որ փայաբաժինների մեջ ներդրումներ կարող տարել։ Դա իսկ պատճառով օրենք հստակ նախատեսում է փոխկապակցված անձիկ, եւ այդ փոխկապակցված անձիկը իր հերթին դեռևս կամ փոխկապակցածություն տարբեր իրավասուբյեկտների հետ։ Հետևաբար այդ երկրորդ հանգամանքը նույնպես կարող է իհայտնել, եւ կարծում եմ այստեղ անգամ դժգոհություն կարող է առաջանալ, թե ինչու է այդ ամենը ուշացած։ Կոնկրետ խոսքը միայն չի գնում պարոն Քոչարյանի մասին, խոսքը գնում է ընդհանրապես ցանկացած պաշտոնյայի, ովքեր նախկինում ստացել են սահմանափակ աշխատավարձ, ընդ որում իրավասու չեն իրեր պաշտոնավարման ընթացքում ու զբաղվել ձեռնակատիրականությամբ, սակայն փաստացի ունեցել են շատ ավելի մեծ եկամուտներ եւ գույքի եւ դրամի եւ արժեթղթերի տեսքով, անգամ կրիպտովալյուտի տեսքով։ Հետևաբար ես կարծում եմ այդ ուսումնասիրությունների արդյունք կարող է նման վարորդներ նախաձեռնել, եւ դրանից պետք չէ որևէ մեկի համար դառնակ ընկալ լինի, որովհետեւ հենց հեղափոխական ժամանակաշրջանից հետո այդ օրենքի ստեղծման, այդ օրենքի ընդունման նպատակներից հիմնականը դա է եղել, որպիսի բոլոր ենթադրյալ ապօրինի ծախում ունեցող գույքերը հետ բռնակացնեն պետական բյուջե։ Գիտեք, դրա մեջ իրականում կա բավականին առարկայական ու ողջամիտ էլեմենտ, որովհետև ինչ է նշանակում ապօրինի ծախում ունեցող գույքը հետ բերել, որովհետև գույքը, եթե իրականում հիմնավորվում է հետագայում դատական կարգով ապօրինի ծախված, դա նշանակում է դա հանրության սեփական համդրել։ Իմ ձեր մյուսների աշխատավարձով պետությանը վճարված հարկերի հաշվով գոյացել է որոշակի գույքեր, որը այս կամ այն կերպ անուղղակի ձևով տրվել են պաշտոնատար անձանց։ Մեկը լինել եղել է օրենքով, մյուսը եղել ոչ օրենքով սահմանված կարգով։ Հետևաբար ես կարծում եմ, սա ես նորմալ երևույթ եմ համարում անկախ անձերից, անկախ թե այդ անձը նախկինումից պաշտոն է զբաղեցել, եւ եթե անձը կարողանա դատական կարգով հիմնավորել, որ այն գույքը, որ նրանք ստացել են ապօրինի ծախում չունի, բնականաբար անձիկ ոչ միայն կազատվեն այդ վարույթներից, այլև նրանք հետադարձ պահանջի իրավունք ունենան պետության դեմ, որպեսզի իրենց պատճառած անհարմարությունների, դրանց արդյունքում ստացած վնասների համար նույնպես պետությունը պատասխանատվություն կրի։ Պարոն Դավթյան, որքանով է արկա իրավիճակում հույս ներշնչում ձեզ, որ այս գործընթացը ի վերջո արդյունք կտա, երբ մենք տեսնում ենք, որ ապօրինի ծակում ունեցող գույքի բռնագազման վարույթում քնվող գործերով համենայն դեպս արդյունքներ չկան, որովհետև կան մի քանի դեպքեր, որտեղ այսպես եկել են պետության հետ, հա, համագործակցության փոխ, այսպես շահավետ, հա, գործարք են ունեցել, բայց դրանք այնպեսի, այսպես ասած, հանրության, այսպես ժողովրդական լեզվով ասած, մանր ձկներ են, որոնց մասին նույնիսկ հանրությունը տեղյակել չէ, նրա անունը ոչինչ չի ասում։ Հիմա երբ որ մենք գործ ունենք նախկին նախագահի, նրա ընտանիքի անդամների հետ, որքանով կա հույս, որ այս պրոցեսը ի վերջո արդյունք կտա, եթե նաև հաշվի առնենք այն պրակտիկան, որը վերջին ժամանակ ակտերես բավական ցայտուն երևում է, որ մի շարք գործերով քնիչներ կամ փաստաբաններ եւ հիմնականում քնիչներ, ներողություն, փաստաբաններ չէ, դատավորներ եւ այլն հրաժարվում են գործեր քնել, դուրս են գալիս համակարգից, եւ այս իրավիճակում որքանով է ձեզ համար ակնառու, որ ի վերջո մենք արդյունք ունենանք։ Տեսեք, արդեն իսկ նախաձեռնությունը դա վկայում է արդյունք, այսինքն այն, որ արդեն կա հստակ նախաձեռնություն ապօրինի ծախում ունեցող գույքը հետ բերելու հարցում, դա արդեն իսկ քայլ է, որը տանում է դեպի առաջ։ Ես մշտապես ասել եմ, որ ամինչը կախված է հանրության պահանջից, այսինքն եթե կա հանրային պահանջը, եւ ես կարծում եմ, որ կա հանրային պահանջը, որտեղ մշտապես հանրությունը հեղափոխությունից հետո մեղադրել է իշխանություն կրողներին այն հանգամանքով, որ դուք խոստացել եք, որ թալանվածը հետ կբերվի։ Շրջանակներում այս պահին թեկուզ ուշացած որոշակի գործողություններն արելը, ես կարող եմ անկեղծ ասած իմ համար դրական է, որովհետև ես դա ամեն ինչը համեմատության մեջ եմ ասում։
Ձեր առաջի հարցման առաջի մասին այդքան էլ համաձայն չեմ, որ չկան արդյունքներ, որովհետև արդեն իսկ համաձայնեցած վարույթները, որոնք այս գործերով, կոնկրետ ոչ այս գործով, ոչ պարոն Քոչարյանի, այլ պաշտոնատար անձանց հետ կապած գործերով կայացվել է, որով նրանք համաձայնության են եկել որոշակի փոխհատուցում տրամադրել։ Բայց դրա ծավալները այնչափ չեն, պարոն Դավթյան, որ ըստեղության հարությանը գոհացնեն։ Հասկանալի է, բայց չէ որ դա կախված է տվյալ դեպքում սուբյեկտից, քաղաքացիական իրավական հարաբերությունում հանդես եկող սուբյեկտից, նայած սուբյեկտը ով է, այդ սուբյեկտը եղել է այս կամ այն պաշտոնը, որը զբաղվել է ոչ ավելի բարձր պաշտոն, քան օրինակ ներկայիս անձը, ով նախկինում զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, խոսքը վերաբերում է Ռոբերտ Քոչարյանին, այսինքն այդ ծավալները նաև կախված են նրանց զբաղեցրած դիրքերի հետ, և հետևաբար դա առաջընթաց չհամարել, ես կարծում եմ, չպետք է մենք այսպիսի բացասական վերաբերվենք դրան, կարծում եմ մենք պետք է պահանջենք, որ ամեն ինչը բաց և հրապարակային քննվի հանրությունը, որպեսզի պարզ լինի, որ ի վերջո այդ գույքը, որը ենթադրվում է, որ ապօրինի ծագում է ունեցել, դա ոչ թե պատկանում է այս կամ այն ձին, այլ դա հանրության սեփականությունն է, հանրությունից տարածը պետք է վերադարձվի հանրությանը։ Եվ նաև պարոն Դավթյան, հրապարակային մակարդակով ապրնի ծագում ունեցող գույքով անցնող մի շարք բարձրաստիճան նախկին պաշտոնյաներ գերվստահություն ունեն, որ ի վերջո որևէ կոպեկ պետությանը չեն տալու, դա իրենց սեփականությունն է, այդ ինքնավստահությունը այդչափ ինչով կարող է պայմանավորված լինել։ Նախ ես կարծում եմ, որ ցանկացած գործում, ինչպես քաղաքացիական իրավական, այնպես էլ վարչական իրավական և նաև քրեա իրավական գործում, ցանկացած անձ, որը հայտնում է պատասխանողի կամ մեղադրյալի կամ քրեական հետապնդարկավիճակում, բնականաբար որևէ մեկը 90 և ավել տոկոսներում, բնականաբար նա համոզվածություն է արտահայտում, որ ինքը որևէ հարցում մեղավորություն չունի։ Սեփականության հարցը դա ամենակարևորագույն ինստիտուտն է ցանկ երկրում, և սեփականության պաշտպանությունը իրապես պետք է բավականին բարձր արժեք ունենա, և պետությունը դրանում պետք է հնարավորինս օբյեկտիվ քննություն իրականացնի։ Այսինքն այդ հանգամանքը սեփականության իրավունքը թույլ է տալիս, որ այդ մարդիկ առավել ևս պաշտպանվեն այդ առումով, որպեսզի նրանք կներկայացնեն այնպիսի վարկածներ, որ այո, այս դեպքում պետությունը պետք է հնարավորինս ջանք գործադրի, ապացուցելու, որ այդ եկամուտները այդ գույքը ապօրինի ծագում են ունեցել։ Դրանից բխում է նաև իրենց համոզվածությունը, որովհետև սեփականության իրավունքի պաշտպանությունը շատ ավելի բարձր շեմ ունի, քան օրինակ մյուս իրավահարաբերությունը, ավելին ասեմ, անգամ քրեա իրավական հանցագործությունների մեջ, որովհետև յուրաքանչյուր պետություն հիմնված է հիմնականում սեփականության իրավունքի վրա, իսկ պետության ներսում սեփականության իրավունքը պատկանում է հիմնականում իր իրավասուբյեկտներին, որոնք և քաղաքացիներ են, և իրավաբանական անձին, այդ թվում նաև որպես պետություն հանդես եկող մարմինները։ Հետևաբար այդ համոզվածությունը նրանց մոտ կարող է կանխատեսելի լինել, որը նաև, գիտեք, որ քանի որ հանրային քննությունը, ինչ որ առումով նաև կարելի է քաղաքականություն դա համարվել, նաև քաղաքական ոլորտում, որ նրանք ապացուցում են, որ նրանք զբաղեցնելով բարձր պաշտոններ երբեք իրենք հանրության դեմ չեն գնացել, որովհետև եթե մի պահ տեսեք, պատկերացնենք, որ դատական ատյանները հիմնավոր են, որ տեղի է ունեցել ապօրինի ծագում ունեցող գույքի, այսպես ասած, վերցվում պետությունից, հանրությունից, նշանակում է, ստացվում է, որ դրան հետևել է, որ պաշտոնատար անձիկ հանրության դեմ կատարել են ոչ իրավաչափ գործողություններ, ինչը նաև հանրային, թե ոչ օրենքով, սակայն հանրային պարսավանքի արժանի։ Մենք շատ լավ գիտենք, որ հանրությունը մշտապես դժգոհություն ունի նախկին իշխանության, ես կարող եմ ասել նաև ներկա իշխանության որոշակի պաշտոնատար անձանց գործողություններին, երբ որ տեսնում են օրինակի համար նախկին և ներկա, չգիտեմ, միգուցե նաև հետագայում ապագա լինի, որ մարդիկ ունեն ձեռք են բերում բավականին թանկարժեք իրեր, ունենում են թանկարժեք տներ, թանկարժեք եկամուտներ են ստանում, հետևաբար նրանք ասում են, օրինակ, այս կամ այն պաշտոն ինչպես պետք է թույլ տա, որ նրանք այդպիսի եկամուտներ ունենան։ Եվ բնականաբար դա օբյեկտիվ է ինչ-որտեղ, և դրա համար էլ ցանկացած նման միջոցի համար հստակ պետք է պետությունը իր գործիքակազմը օգտագործելով հանրությանը ցույց տա, որ ինքը նախաձեռնում է, որպեսզի եթե լինում են և հաստատվում են նման դեպքեր, դրանք պետք է վերադարձվեն։ Ես բազմից եմ ասել, դա գիտեք, թվում է, թե շատ բարդ պրոցես է, իրականում ինչքան այն բարդ թվում է, իրականում այդքան էլ պարզ է, որովհետև եթե օրինակ ես անձամբ, օրինակ ես պաշտոնատար անձ եմ, ստանում եմ X գումար, և եթե իմ գումարները X գումարից
80% եւ ավել ես ունեմ գույք, որը չի համապատասխանում իմ եկամուտներին, բնականաբար ես պարտավորություն ունեմ պետությանը որպես նախկին պաշտոնատարանց կամ ներկա պաշտոնատարանց ցույց տալու այդ եկամուտի աղբյուրները։ Հետևաբար ինչ պետք է առաջ լինեմ, կամ դրանք ես պետք է ապօրինի ճանապարհով ձեռբերած լինեմ, կամ ես պետք է հարկերը չվճարման հետևանքով ձեռբերած լինեմ, կամ կներեք պետք է ինչ որ մի ձև, չգիտեմ, այլ այլ ճանապարհներով, չեմ ուզում ավելի բացասական անվանումներ տամ, այդ ճանապարհով ձեռբերած լինեմ։ Հետևաբար եթե դրանք ես չեմ կարողանում հիմնավորել, դրան բնականաբար դա պետք է վերադարձվի։ Ինչու եմ ես այդպես ասում, գիտեք, ապօրինի ցակում ունեցող կարգավորող օրենսդրությունը իրականում ինքը ոչ թե այդքան խիստ է, այլ անգամ ավելի մեղմ է, այն կարծես թե ավելի մեղմ է վերաբերվում տվյալ իրավասուղին, որովհետև այստեղ չի նախաձեռնում որևէ իրավական հարաբերություններ, այսինքն անձին ասում են, գիտես ինչ կա, եթե դու չես հիմնավորում, փողը հետ դուր, եթե փողը հետ տվեցիր, գույքի տեսքով կամ չգիտեմ պայաբաժների տեսքով մենք համարում ենք, որ դու արդեն հանրության այդ քո հարցերը լուծվեցիր, եւ մենք այլևս չենք վերադառնում, թե ինչ ճանապարհով է դա եկել։ Շնորհակալ եմ պարոն Դավթյան մեկնաբանությունների եւ այս հնարավորության համար։ Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, լսեցինք Փաստաբան Գևորգ Դավթյանին, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։